Խաղաղությունը ո՞ւմ է պետք։ Իհարկե ոչ, Փաշինյանը չի կարող, պատերազմը անսպասելի է, կարող է լինել։ Մեր պապական հողը հայը պետք է պաշտպանի, չգիտեմ, պետք է տեր կայնի իր հողին։ Կսեն, ես եմ ստորագրել եմ, ստորագրությունը ցույց կտան, որ ինք հավատացնեն, բդի չեմ։ Հավատա Նիկոլին է вообще տանել չեմ կրնա, այ դի կսա։ Ես չեմ հավատում պատերազմ անպայման կլինի, բայց մեզ մի հատ լավ ղեկավար է։ Նախ պիտի ասեմ, քանի հայ ժողովուրդը ոտքի վրա է ու քանի իր հարևանը Թուրքիան է, պատերազմը չի ավարտվել։ Պատերազմը կավարտվի այն ժամանակ, երբ որ հայը կհաղթի։ Հասկանալի է ինչ եմ ուզում ասեմ, այսինքն պատերազմը սպես նախ չէր էլ ավարտվել, որ հիմա նորից շարունակվի կամ ոչ, պատերազմ միշտ էլ լինելու է, քանի դեռ մեր հարևանները այս երկու գազաններն են։